իրավաների հայկական ասոցիացիան 5 գործընկեր կազմակերպությունների հետ իրականացնում է կառուցողական երկխոսության հանձնարարություն ծրագիրը, եւ ծրագրի շրջանակներում մենք ունենք ընդհանուր ուսուցում մեր չեխական գործընկերոց Agora Central Europe կազմակերպության ուրեմն փորձագետների կողմից սույն ուսուցումը միտված է մեր 5 կազմակերպությունների ծրագրային կարողությունների զարգացմանը, եւ ես ուրախ եմ այսօր ողջունելու Agora-ի ներկայացուցիչ պարոն Պավել Միչկային, ում հետ առաջին անգամ չէ, որ մենք համագործակցում ենք, եւ հուսով եմ, որ օգտակար կլինի սույն ուսուցումը։ Այսօր հիմնականում կառուցողական մասնակցության մասին ենք խոսելու, ինչպես նախագծել կառուցողական երկխոսություն քաղաքացիական կազմակերպությունների եւ այլ շահառուների միջեւ, կառավարության միջև տարբեր մակարդակներում, սկսած պետականից միջև տեղական մակարդակներ, վաղը իմ գործընկեր Պետրը, որը Սլովակիայից է, կմիանա ձեզ և կխոսի վստահության ստեղծման մասին, նա որոշակի օրինակներ կներկայացնի, թե ինչպես է այդ վստահությունը ստեղծվում, կամ ստեղծվել, կամ պահպանվում Սլովակիայում։ Հիմնականում խոսի Չեխիայի Հանրապետության մասին, ինքը ես Չեխիայի, ինքը Սլովակիայի մասին։ Քաղաքացիական մեջ մենք կարող ենք ունենալ մի քանի տեսակներ գործունեության։ Ունենք սպոնտան գործողություններ եւ ունենք կազմակերպված գործունեություններ եւ գործողություններ։ Բոլորն էլ քաղաքացիական հասարակության մասերն են, փախա սլայդը։ Այսինքն չափից ավելի խելացի էկրան է սա, կամ իմ համար է չափից ավելի խելացի։ Այսինքն կան գործողություններ, որ անհատական հարթության վրա են, և կան նրանք, որոնք հավաքական կոլեկտիվ հարթության վրա են կազմակերպում։ Այսինքն սա ինչ է նշանակում քաղաքացիական հասարակության մեջ, որպես այնպեսի մենք ունենք շատ ու շատ սպոնտան և անհատական գործունեության տեսակներ, այսինքն սա նշանակում է, որ your relations with your neighbors, with խոսում ենք ամենօրյա հարաբերությունների մասին, փողոցում գտնվում մարդկանց միջև, ասենք ձեր հարևանների միջև, այսինքն զուտ մարդկային հարաբերությունների, երբ որ ողջունում ես միմյանց եւ այլ եւ այլ, այս ամեն ինչը եւս մաս է կազմում քաղաքացիական, այսինքն դուք մեկ ուսի չեք, մեկ ուսացված անհատներ չեք, այսինքն ապրում եք այդ հասարակության մեջ, ես բացի դրանից, եւ սա շատ կարեւոր մեր երկրում շատ կարևոր է նաև վիրտուալ գործունեությունը, այսինքն մարդիկ ոչ թե գնալով ավելի շատ վիրտուալ հարթության մեջ են մարդիկ հանդիպում, ոչ թե ֆիզիկական, այսինքն դա համացանցը կլինի, թե ինչ-որ հարթակները, այսինքն և իհարկե կարծիքները տարբեր են, մարդիկ, որոշ մարդիկ սա նորմալ են ընդունում, մյուսները ասում են, որ սա իհարկե ուղղակի ահավոր է, որ նման փոխակերպում է տեղ ունեցել, իսկ ասենք կազմակերպվածի դեպքում արդեն մենք ունենք ավելի պաշտոնական միջոցառումներ, օրինակ ընտրությունները, ինչ-որ պետիցիաների կամ դիմումների ստորագրում, կամ մասնակցություն ինչ-որ հանրային միջոցառումների, օրինակ ասենք ասոցիացիայի հանդիպումները ձեր, և այստեղ որպես քաղաքացիներ ձեր կարծիքներն եք արտահայտում, և ես խոսում եմ հետևելի մասին, ԿԿ-ների դերը հասարակության մեջ, երբ որ այս մասին խոսում ենք, մի շատ կարևոր ըմբռնում կա նրանց մասին, որպես ժողովրդավարության դպրոցներ, սա հիմնական դերը,
քաղաքաների, սա նշանակում է, որ քաղաքաները այդպիսին են, այսինքն ժողովրդական դպրոց են, որովհետև օգնում են մարդկանց կամ մարդկանց ապահովում են նոր գիտելիքներով, նոր հմտություններով, որոնք կարող են օգտագործվել հանրային ոլորտում որպես քաղաքացիական մասնակցության որոշակի ձևաչափեր, ասենք դա կարող է լինել նաև սպորտային միջոցառումների ընթացքում, այսինքն դուք ուզում եք, թե ինչպես կարող եք տնօրների հետ շփվել, մասնակիցների հետ շփվել, և դրանից հետո, երբ որ սկսում եք հաղորդակցվել կառավարության հետ, իշխանությունների հետ, կամ ասենք արտահայտել ձեր կարիքները, այս ամենը ձեզ շատ պետք է գալու։ Եվ ԿՀԿ-ները ավանդաբար հասկացվում են որպես դպրոցներ, որտեղ մարդիկ սովորում են ավելի ներգրավված լինել հանրային գործերում, սա սկզբնական ամբռնումն է ԿՀԿ-ի մասին, բայց հարցը հետևյալն է, եթե կա նման ամբռնում և եթե կա այսպիսի դեր, այն հիմա էլ է գործուն, հիմա էլ է կիրառելի այսօրվա ԿՀԿ-ների համար։